մանգա, շահերի գործակալն է։ Դա մեկ, երկրորդ հարցը վերաբերվում էր Ալմատի հրճակագիրի հարցը։ Հիշեցի։ Սա առասարակ շատ կարևոր հարցը։ Եվ ես մի քիչ ավելի լայն կպատասխանեմ։ Տեսեք, Փաշինյանը ուներ հնարավորություն վերկենալ եւ եթերով ասել. Սիրելի ժողովուրդ, ես վախենում եմ, կամք չունեմ, ինձ ճնշում է Ալիևը, դրա հետևանքով ես կայացնում եմ SSS որոշումները, դա գոնե կլիներ ազնիվ, բայց հերոսություն ներկայացնել Հայաստանի ապագան կասկածի տակ դնելը, անենց խրոխտ դեմքով են հողեր հանձնում, նախանձելս գալիսը։ Եվ ինչու՞մ է կայանում այս ամբողջ գործընթացի մեծագույն խնդիրը։ Մարդկանց ճիշտն ասեք։ Եկեք ասեք, Ադրբեջանը մեզ ստիպել է, իրենց ստիպել է, որպեսզի այս գյուղերը հանձնենք։ Հետո թե ինչ կհանձնենք, չգիտենք, որովհետև սահմանազատման և սահմանագծման գործընթացը ամբողջական մշակված չի, քննարկված չի, սկիզբունքները քննարկված չեն։ Եթե դուք ուշադրություն դարձրեք, ապա բոլոր հրապարակային խոսքերից եւ հայտարարություններից երևում է, որ այն սկզբունքը, որը կիրառվել է Տավուշի այս հատվածում, բացարձակ կարող է ոչ կիրառելի լինել։ Հա, մեկ էլ այն բան են, իբր բան են գցել, էլի նեղը գցելու, ժողովրդական լեզվով ասած, վիլկա գցելու ձև են գցել։ Ասեք ինչքան է Հայաստանի Հանրապետության քառակուսի մետրերի քանակ։ Հիմա ես հակադարձն եմ ասում, ասեք, որ Ջերմուկում գրաված դիրքերից Ադրբեջանը հետ է քաշվելու, ասեք, որ հետո երկու ամիս հետո, եթե իհարկե դուք իշխանության լինեք, չգաք ասեք, դե դա բանա Հայաստան չի, ես իմ ինչա եւ այլ, ասեք, չեն ասում։ Գիտեք ինչի չեն ասում, որովհետեւ Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը այդ հարցում հետեւյալն է. եկեք սկսենք սահմանազատման գործընթաց։ Ընթացքում եթե հանգարց պարզվի, որ Ջերմուկից 1 կիլոմետր ենկոմ, Ժորժ ջան, Ջերմուկից 1 կիլոմետր ենկոմ Հայաստանը, հանգարց պարզվի, մենք հետ քաշվենք։ Բա որ սրանք նենց անեն չպարզվի, իր այդպես էլ անելու են։ Հետևաբար, եւ հաջորդ կետը, որ նույնպես վերաբերում է սահմանազատման գործընթացին, ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները շատ հստակ դա ֆիքսեն։ Պատիվ ունեմ խմբակցությունն ու հանրապետական կուսակցությունը, որը պատասխանատվություն է կրում պատիվ ունեմ խմբակցության համար։ Երբևէ դեմ չի արտահայտվում սահմանազատման գործընթացին։ Բայց այդ գործընթացը ունի սկզբունքներ։ ՄԱԿ-ի կողմից մշակված, ԵԱՀԿ-ի կողմից մշակված, Հելսինկյան ակտը եւ այլն եւ այլն եւ այլն, որը ենթադրում է շատ ու շատ կետեր, ուժի չկիրառում, ուժի սպառնալիքի չկիրառում, ամբողջական սկզբունքների համաձայնեցում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդպես են դա անում։ Այնպես որ եւ ամենակարևորը նաեւ, երբ որ շատ հողում է կատարվում քարտեզներին, որոնց հետ կապված գիտեք, պարոն Աբրահամյանի ասացները եւ այլ հարց, մեծագույն հարցը, թե ինչի չի օգտագործվում 88-ի եւ այլն եւ այլն։ Բացի դրանից, գույություն ունի այնպիսի հասկացություն, եւ դա մշակված է նաեւ ԵԱՀԿ-ը ներկայացրած փաստաթղթում, որ տեղում իրականությունը խիստիական է։ Ես մեռա ասելով, այդ մի կիլո մանդարին չի, տենց չեն վերլուծում, սահմանազատում, այդպես չեն իրականացնում։ Գույություն ունի ստրատեգիական բարձունք հասկացություն, գույություն ունի կոմունալ եւ տրանսպորտային խնդիրների անհրաժեշտության ապահովում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ մատիտով չի արվում այդ անտերը, էլ։ Հետևաբար, այն ինչ որ անում են իրենք հիմա, որևէ կերպ չի կարող անվանվել սահմանազատման գործընթաց։ Դա ընդամենը Ադրբեջանի պահանջների լուրը իրականացումն է, լուրը։ Իսկ այն խրոխտ դեմքը, որով իրանք դա անում են, իմ համար անհասկանալի է։ Պարոն Մամիջանյան, շատ կարճ էլի, դուք այսինքն ուզում եք ասել, որ Խաչատուր Սուքիասյանը իշխանության անունից էր այդ հայտարարությունը անում եւ դա իր անձնական տեսակետը չէր, եւ խնդրում եմ էլի, Ալմատի այդ խաղաղության պայմանագրում ինչու են դիմանում այդ սահմանազատման մասով, ասեցիք, ես կարճ եմ։ Հայաստանի Հանրապետությունում Ադրբեջանի անունից խոսացողներ արդեն կան, կպեյում են բոլորը,
եկեք ես էլ չավելանամ նրան, թե ինչի Ադրբեջանը Ալմատին չի համաձայնվում ներառել խաղ, իրանք են էլ Ադրբեջանի դեսպանները այդտեղ, ես դա անել չեմ կարող։ Եվս մեկ անգամ կհիշեցնեմ, որ մենակ Փաշինյան Միրզոյան Արարատ զույգի օրոք Ալմատի հռչակագիրը դարձավ հայ-ադրբեջանական բանակցություններում հիմնարար փաստաթուղթ, մինչև այդ երբևէ չի օգտագործվել։ Ադրբեջանը տեղյակ չէր երևի 30 տարի այդ թղթից, կամ Մինսկի խմբի համանախագահները տեղյակ չէին, որտեղ մի հատ հրաշագործ թուղթ կա, որ բերում ես ամեն ինչը լուծումը։ Մենք չմեկնաբանեմ ես այդ դարասրակ, իսկ ինչ վերաբերում է Խաչատուր Սուքեսյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամը, ենթադրում եմ, որ իշխանությունների անունից է խոսում, եթե ոչ, ապա գործի են դրվելու հրոսակախմբեր, օլիգարխիկ եւ այլն եւ այլն, դա էլ խնդրեմ, խնդիր չկա, մենք որևէ բանից չենք վախենում։ Հաջորդ հարց. Մանյա Պողոսյան, խնդրեմ։